մենք տոնում ենք միանգամից 3 տոն։ Առաջինը հայ առաքելական եկեղեցին այսօր տոնում է տոն, որով որ սկսվեց Սուրբ Հոգու առաջնորդությունը երկրի վրա։ Երկրորդը, որ տոնում ենք այսօր, դա մեր հանրապետության անկախության տոնն է։ Եվ երրորդը վերաբերվում է արդեն միայն մեզ, թիֆլիսեցիներից ամենասիրված տոնը, որը որ վարդատոնն է, նվիրված մեծ աշուխ Սայաթ-Նովային։ Երբ եկեղեցին սկսեց գործել այս աշխարի վրա, այդ ժամանակ արդեն Քրիստոս համբարձվել էր երկրից։ Եվ միշտ իր աշակերտները փորձում էին հասկանալ, թե արդյոք ինչպես պետք է իրենք առաջնորդվեն իրենց հավատքի մեջ։ Եկավ, քարոզեց և նորից վերադարձավ երկինք, իսկ իրենք ինչ պետք է անեն։ Եվ այդպիսի մտորումների մեջ էին Քրիստոսի աշակերտները, երբ ձայն լսվեց երկնքից և Սուրբ Հոգին կրակի լեզուների տեսքով իջավ նրանց վրա։ Եվ ինչպես որ Քրիստոս էր ասել, նրանց Սուրբ Հոգին սկսեց առաջնորդել։ Այսինքն, դրանով սկսվեց եկեղեցու, ֆիզիկական եկեղեցու գոյությունը այս աշխարի վրա։ Երկրորդը, որպեսի չերկարենք, այսօր, ինչպես նշեցինք, մեր հանրապետության անկախության տոնն է, և այսօր ավելի քան երբեք մեր հանրապետությունը, մեր ազգը, մեր ժողովուրդը կարիքը ունի մեր բոլորիս աղոթքների։ Եվ իմ հորդորսը, որպեսի բոլորդ, այս օրերին, ոչ միայն այսօր, այս օրերին ձեր աղոթքների մեջ, հիշելով ձեր հարազատներին, բարեկամներին, ընկերներին և մտերիմներին, հիշեք նաև Արցախում, հիշեք Հայաստանում ապրող ձեր հայրենակիցներին։ Այսօր դժվար օրեր ապրող մեր սիրելի հայրենիքը կարիք ունի մեր բոլորիս աղոթքի, կարիք ունի մեր բոլորիս համախմբման։ Այսօր ավելի քան երբեք արդիական են դարձել մեր մեծ պարապետի խոսքերը, որը որ ասում է, տղեք, կռիվ մի արեք աթոռի համար, կռիվ արեք հողի համար, որպեսի կարողանաք այդ աթոռը դնել։ Ես հորդորում եմ բոլորիդ, բոլորիս, որպեսի մենք մեր աղոթքների մեջ, մեր մաղթանքների մեջ մշտապես վառ պահենք մեր հայրենիքի գաղափարը։ Եվ երրորդը, այսօր վարդատոն է, այսօր Սայաթ-Նովայի տոնն է և այսօր թիֆլիսեցիների տոնն է։ Այս առիթով էլ ուզում եմ շնորհավորել բոլորիդ և մաղթել ուրախ և երջանիկ ժամանց։